կարճ մեկնաբանություն ես անեմ, երբ որ դուք խոսում էիք այդ մեր հատկապես առանձնատների մասին, ես կարծում եմ, որ մենք տենց փոքրիկ ամրոցներ ենք կառուցում, ոչ թե տներ մեր համար, որ պաշտպանվենք, ենթադրում եմ ժամանակին դրա կարիքը եղել է, բարձր պարիսպներով, այդ ձեր ասած բոլոր հարմարությունները, որ ամեն ինչ փոքր միջնաբերդ, հա, որովհետեւ կարելի է ապրել երկար, մեծ բաներով, նկուղներով, որտեղ կարելի է ամիսներով ուտելիք պահել եւ այլն, եւ այդ տրանսֆորմացիան պետք է տեղի ունենա, ու ես կարծում եմ, որ տեղի է ունենում, ու այդ մեր թաղամասերը 16 միլիոնների ու ոչ միայն, էլի ուրիշ տիպային թաղամասեր էլ կան, բերում են դրան, որ աստիճանաբար պարիսպների բարձրությունն է իջնում, նյութերն են փոխվում, քարը դառնում է փայտ, փայտը դառնում է ցանցանման, որ մարդիկ նաև իրար տեսնեն։ Դուք բոլորս էլ շատ լավ գիտենք, չէ, որ այնպես են բարձրացնում, որ ոչ մի բան իրարից ոչ տեսանելի լինի, ոչ էլ շփում լինի, ու ճիշտ եք ասում, որ այս բանավեճը միանշանակ կարևոր է մեր համար։ Պարոն Թորոսյան, տեսեք, շատ ճիշտ եք ամրոցի տրամաբանությամբ, իսկ ինչ որ ամրոցի պատից են կողմը, ինքը պոտենցիալ սպառնալիք է։ Այդ թվում իրավակարգը, այդ թվում պետությունը, ոչինչ որ դա քո պետությունն է, այդ թվում իրավակարգը ու մնացած ամեն ինչը։ Ու սա ֆունդամենտալ, սա մենք ենք, սա մենք ենք, ոնց մենք ընկալում ենք ինքներս մեզ, մեր պետությունը։ Հիմա շատ բան է փոխվում, բայց մենք չենք հիշում, մենք չենք հիշում ուղղակի դա, որովհետև չի ուսումնասիրվել, որ այդ մտածողությամբ, երբ որ Հայաստանում սկսեցին ավելի շատ տարածվել սրճարաններ, ռեստորաններ եւ այլն եւ այլն, ամեն կողքի սեղանը մյուս կողքի սեղանին ընկալում էր որպես պոտենցիալ սպառնալիք։ Այո, հիմա դրա համար կամաց, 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 հիմա որոշակիորեն դա փոխվել է։ Ամեն սեղանը կողքի սեղանին ընկալում էր որպես պոտենցիալ սպառնալիք։ Այստեղից է սկսել այդ խոսակցությունը, որին ես մեր նույնիսկ կառավարող կուսակցության համաժողովի ընթացքում անդրադարձա, որ բազմաթիվ բաներ սկսում են նրանից, ինչ ես տենց նայում։ Ինչ ես նայում ընդհանրապես։ Ինչ ես նայում։ Դուք ասում եք տեսնեն, բայց մի րոպե ոնց։ Ինչ ես նայում։ Որովհետև նայելը արդեն բան է, դա առաջին արձագանքն է նա, որ եթե ինչ որ մեկ ինչ որ մեկին նայում է, ուրեմն ինչ որ մի բան պլանավորում է, ոչ, եւ դա պետքա կասեցնել։ Բնում խեղդել այդ սպառնալից մտադրությունը։ Համեցեք, պարոն Միրզը։ Պարոն վարչապետ, իրականում չափազանց խորքային ու շատ-շատ կարևոր մտածողություն ձևավորող թեմաներ ենք շոշափում եւ քանի որ այդքան փորեցինք եւ հասանք ստեղ, մի բան էլ ես ասեմ։ Այո, այդ պարիսպները ստեղծված են, որովհետեւ այդ պարիսպից ներս իմն է եւ այդտեղ կա իրավակարգ, պարիսպից դուրս իմը չի եւ ինձ ոչինչ հետաքրքիր չի, բայց սա եկեք արձանագրենք, որ օբյեկտիվ պատճառներ ունի, որովհետեւ 1000 տարի մենք պետություն չենք ունեցել, դա եղել է այլ մարդու, այլ ազգի պետությունը եւ մենք այդտեղ եղել ենք քաղաքացի եւ մերը եղել է մենակ այդ պարիսպից ներսը։ Դրա համար է հարկահավաքն է մերը չի եղել, հարկեր չենք սիրում վճարել, ոստիկանը մերը չի եղել, ոստիկան չենք սիրում եւ իրանց բան կարգավորումներին, հա։ Եվ հիմա այս տրանսֆորմացիան է, որ պետքա տեղի ունենա, այդ պարիսպները պետքա իջնեն, հարկերը մենք պետքա տանք, որ ոչ միայն մեր պարիսպից ներս սիրուն եւ բարեկարգ լինի, այլ պարիսպից դուրս էլ մայթ կառուցվի, գունավոր դպրոց կառուցվի եւ այլն։ Այսինքն մենք ճիշտ այդ տրանսֆորմացիայի մեջտեղն ենք, բոլոր պրոցեսներն են նորմալ են, օբյեկտիվ են, պետքա տենց քիչ-քիչ առաջ գնալ։ Այստեղ մի նրբություն կա, պարոն Միրզոյան։ Եվ ես էլի այդ բանախոսությունները, որոնք հիմնականում չեն լուսաբանում, դրան անդրադառնում եմ։ Ես ասում եմ, երբ որ հաղթահարման առաջին քայլը դա ճանաչելն է, դրա մասին խոսելն է։ Ինչ եմ ես կառավարության նիստում սրա մասին խոսում, կամ ինչ եմ ընդհանրապես սրա մասին խոսում, որովհետև հաղթահարման առաջին ձևը, եւ ես դա ճանաչել եմ շատ տրիվիալ մի օրինակով, որի մասին չեմ խոսա կառավարության նիստում, բայց այդ բանախոսությունների ժամանակ խոսում եմ։ Շատ տրիվիալ կենցաղային օրինակով եմ հասկացել, որ մինչեւ պրոբլեմի մասին չխոսես, պրոբլեմ չես կարող հաղթահարել։ Համեցեք, պարոն Թովմաս։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, մի տեղեկատվություն եմ ուզում ձեզ փոխանցել, որ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եւ նախարարի ակտիվ մասնակցությամբ մենք հաստատել ենք մեկ մագիստրոսական կրթական ծրագիր, որի թույլտվությունը արդեն ստացել ենք ճարտարապետության շինարարության ազգային համալսարանում։ Դա կոչվում է անշարժ գույքի զարգացում եւ տարածքային տարածական պլանավորում, եւ այդտեղ հենց դիտարկվում են այս բոլոր խնդիրները, եւ կրթական մակարդակում մենք պլանավորում ենք ներդնել եւ պատրաստել մասնագետներ, որոնք, միգուցե ես տերմինը ճիշտ չկարողանամ թարգմանել, բայց ինքը կոչվում է place making անգլերեն եւ urban form, այսպես ասված, եւ այդ առարկայի շրջանակում ամբողջովին դիտարկվելու են այս եւ նմանատիպ բազմաթիվ այլ խնդիրներ, եւ մասնագետները արդեն շուկա դուրս կգան բավականաչափ մեծ գիտելիքներով։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Այո, այդտեղ էլ է կրթություն, պետք կրթությունով անցնում։ Համեցեք, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուղղակի ուզում եմ ասել, որ մենք ունենք իրականում հետազոտողներ, որոնք այս թեմաներին անդրադառնում են, եւ դրանք իսկապես շատ խորքային ու կարևոր ուսումնասիրության թեմաներ են, ու նաեւ այդ ուսումնասիրության ձևերը ակնհայտ են եւ որոշված են, մասնավորապես, օրինակ, կա առօրեականության սոցիոլոգիա, որը հնարավորություն է տալիս ուսումնասիրել մեր առօրյա կառուցվածքները, որոնք շատ հաճախ մեզ համար աննկատ են, բայց մեր կյանքը պայմանավորող եւ ամենակարևոր որոշումները պայմանավորող կառուցվածքներն են, բայց ուրախ եմ, որ դուք այդ մասին խոսեցիք, որովհետեւ գիտության զարգացման մասին խոսելիս մենք սովորություն ունենք առավելապես շեշտադրել բնական գիտությունները, տեխնոլոգիաները, ինչը իսկապես կարևոր է եւ ֆունդամենտալ է, բայց այս խոսակցությունը վկայում է նրա մասին, որ առանց հումանիտար եւ հասարակական գիտությունների զարգացման մենք չենք կարող իրական հանրային եւ տնտեսական զարգացում ապահովել, եւ ես ուրախ եմ, որ գիտության զարգացման ռազմավարությունը, որը մենք բոլորովին վերջերս հաստատեցինք, բալանսավորված է այդ իմաստով եւ շեշտադրում է հումանիտար եւ հասարակական գիտությունների զարգացումը, եւ կարծում եմ, որ մենք այս ուղղությամբ պետք է նաեւ շատ ավելի նախաձեռնող լինենք, ուղղորդելով, ձևակերպելով այն թեմաները, որոնք նաև մեր հետազոտողների ուշադրությունը կհրավիրեն, ու այն ծրագրերը, որ այսօր իրականացնում է կառավարությունը, իսկապես այդ հանրային կառուցվածքների փոփոխության են բերում, եւ մենք կքննարկենք նաև մեր, օրինակ, Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի ֆակուլտետը կարծում եմ, որ կարող է շատ ակտիվ ներգրավել այս ծրագրերի ազդեցությունները ուսումնասիրելու եւ դրանք նաև կառավարությանը ներկայացնելու ուղղությամբ։ Ընդհանրապես, կարծում եմ, մենք, պարոն Խաչատրյան, հանրային կառավարման բարեփոխումների կոնտեքստում էլ է պետք դրա մասին մտածել, որովհետև մի քիչ ինտուիտիվ 2018 թվականից մենք սրա մասին խոսել ենք, որ պետական քաղաքականությունները ինչքան շատ գիտական ուղեկցում ունենան, այդքան ավելի լավ։ Սա չի վերաբերվում, որ մի հատ էլ մեր որոշումները գիտնականների շրջանում շրջանառենք, այդ դրա մասին չի խոսքը, բայց ընդհանուր միտումները, պրոցեսները եւ այլն, այսինքն այս թեմաները, որ իրանք նաեւ հումանիտար եւ հասարակական գիտություններով զբաղվող մարդկանց ներգրավվածություն ունենան, ոչ թե, էլ եմ ասում, ոչ թե որոշման մակարդակով, այլ ընդհանրապես, որպեսզի մեզ օգնեն մեզ ավելի լավ ճանաչել, մեր որոշումները, իրանց ազդեցությունները, խորքերը, համատեքստը ավելի լավ ճանաչել, դա շատ էականորեն կբարձրացնի ոչ միայն կառավարման որակը, այլև պետության ուժեղության շատ կարևոր բան է, որովհետև հիմա քանի որ առողջապահության նախարարին եմ խոսքը տալու, այդ ընդունված սկզբունք է, եթե դու քո օրգանիզմը ճանաչում ես, դու շատ ավելի ուժեղ ես եւ շատ ավելի դիմադրողական ես եւ շատ ավելի հաջող ես։ Այո, բայց շատ կարևոր է նաև, որ դու ես ճանաչում, ոչ թե ասենք շատ բան զարգացած տեղերից փորձագետ ես կանչե, ինքը բան անի, այլ դու ճանաչում ես քո օրգանիզմը, շատ կարևոր առանձնահատկություն է։ Իհարկե նաև դրսի փորձագետների օգնությամբ իրանց էլ պետք չի նշտել, բայց երբ որ ներսում այդ կարողությունները զարգանում են, մեր ֆունդամենտալ պրոբլեմը ի՞նչն էր, որ ասում էի 18 թվից ինտուիտիվ խոսում ենք, որ մենք ինչ թեմա բարձրացնում էինք, նույնիսկ առաջին ռեակցիան այն էր, որ որևէ տեղից փորձագետ հրավիրենք։ Ասում ենք, բայց ժողովուրդ, այսքան տարի այդ փորձագետները որ եկել են, մեր ծրագրերի մեջ պարտադիր պայման պետք է լիներ, որ տեղի փորձագետներ էլ ներգրավեն, որ Հայաստանում էլ փորձագիտական կարողությունները հզորանան եւ պատշաճ լինեն, բայց սա ուրիշ խոսակցության թեմա է, համեցեք, տիկին Ավանես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Եթե թույլ տաք մի փոքր այդ սոցիալ-հոգեբանական փոփոխությանը, ես կարծում եմ նպաստում է, որովհետև պարիսպը գնացել ճիշտ տեղում կանգնել է։ Դա Տավուշի օրինակն է, այսինքն մենք այդ պաշտպանական եւ պարիսպի տեղը այլևս ճիշտ ունենք ու մեր ներսի անվտանգային եւ իրար հետ հարաբերվելու ներքին փոքր պարիսպիկների կարիքը վերանում է եւ սա եւս կարծում եմ մեծ ձեռքբերում է։ Բայց ինչ հետաքրքիր բան ասեցիք։ Այսքան որ գնացել եկել եմ, կարող է ես չեմ նկատել կամ դեռ չեն հասցրել սարքել։ Բանի Կիրանցի այդ նոր կառուցվող տների շուրջ ինչ որ պարիսպ չեմ հիշում որ կա, կամ բարձր պարիսպ, կամ առնվազն հիմա նոր մտածեցի, հա? Հա, պարոն Խաչատրյանը տնտեսագիտական, բայց էդ է, պարոն Խաչատրյան, ասում է փողը չի երիքում պարիսպի համար, բայց դա նորմալ է, բայց դա լավ է, այսինքն դա ռացիոնալ է, համենայն դեպս, եթե առաջնահերթությունը պարիսպը լիներ, առաջինը պարիսպը կսարքեին, մնացածը, եւ դա հենց կառավարության բովանդակային դերն է։ Այ իմաստ չունին դե պարիսպ սարքելը, որովհետեւ ճիշտ ասեց Տիկին Ավանեսյանը, պետությունը պարիսպը դրել է արդեն, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես այս քննարկումը մի ուրիշ տեսանկյունից եմ նաև շատ կարևորում, ժամանակի տեսանկյունից։ Տեսեք, մարդկանց եկամուտներն ավելանում են։ Հիմա խոսում ենք հարազատները դրսում հանդիպում են, ավելի շատ են հանդիպում։ Ինչու՞, որովհետև դրսում հանդիպելը ավելի թանկ է։ Եվ մարդիկ 20 տարի առաջ, եթե մտածում էին հարազատներին հանդիպելու համար, գուցե տունը կամ սենյակը մեծ էին կառուցում նաև նրա համար, որ հարազատներին կարողանան տանը հանդիպելով խնայել։ Եվ պատերից դուրս գալը, եկեք մտածենք նորից եկամուտների տեսանկյունից։ Այսօր պետության եւ համայնքների եկամտային հնարավորությունները էապես ավելանում են, եւ իրենք ավելի շատ են ներդրումներ կատարում են համայնքային միջավայրում, որը պատից դուրս է։ Եվ այդ հարմարավետությունը պատից դուրս, պատից ներսին մոտենում է գնալով, որովհետև համայնքների եւ պետության ֆինանսական հնարավորություններն են ավելանում։ Հետևաբար սա պետք է բնական զարգացման մեջ մտածել այս հարցի մասին։ Օրինակ, ես էլ իմ մասին որ մտածում եմ, ես 20 տարի առաջ, երբ որ տուն էի կառուցում, մի մեծ սենյակ էի կառուցում, որտեղ մտածում էի, որ պետք է հարազատներին կարողանամ հավաքել։ Եվ այդպես էլ արել եմ, որովհետև 20 տարի առաջ դա էր մտածողությունը պահանջում, հիմա եթե այդ նույն բանն անեի, կարող է այլ կերպ անեի։ Եվ հիմա երիտասարդները բնականաբար չեն էլ հասկանա դա։ Եվ ես կարծում եմ, որ ժամանակի մեջ ամեն ինչ ճիշտ է, մենք ճիշտ ժամանակին ենք խոսում այս հարցի մասին, քանի որ եւ պետության, եւ համայնքների, եւ մարդկանց եկամուտները աստիճանաբար ավելանում են, արդեն պետք է մտածողությունը ուղղել իրենց, որ իրենք կարողանան նաև նոր միջավայրում մտածել այդ հարցերի մասին։ Այո, ընդհանուր առմամբ ձեր ասածի հետ համաձայն եմ, պարոն Խաչատրյան, բայց երբ որ դուք խոսում եք, ես մտածում եի հետեւյալը. եթե մարդը այդքան հնարավորություն ուներ գնար Թիֆլիսից Պեպսի Կոլա առնի հետ գա, եթե իրան բնակավայրում այդ նույն ծառայությունը լիներ, մի քիչ այդ ճանապարհածախսը շահույթի մարժայով, կարող է նաև հնարավորություն ունենար, գնար, նստեր, այդտեղ բան աներ, խմեր, այդ, հա? Հա, էլի, այսինքն այդ շուկայական տնտեսության տրամաբանությունն էլ է որոշակիորեն լուծում, բայց այո, այո, այո։ Եվ սա թեմա է, որը կարելի է անվերջ քննարկել, եթե այս պահին, այսինքն արդեն ահագին քննարկեցինք, եթե այլ դիտարկումներ չկան, չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, իսկ խոսքը 56-րդ հարցի մասին էր, որը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։